Ձիթապտղի յուղը բուժում է աղիքային տարատեսակ հիվանդությունները։ Զեյթունի ձեթի օգտակար հատկությունների մասին հայտնի է եղել դեռ 1000 տարի առաջ։ Գիտնականները հայտնաբերել են ևս մեկ կարևոր պատճառ, թե ինչու պետք է օգտագործել զեյթունի ձեթը։ Ինչպես պարզվել է, այն կարող է բուժել աղիքների իշեման։ Զեյթունի ձեթը ներառում է ֆենոլային միացություններ, որոնք ոչ միայն բուժում են աղիքային հիվանդությունները, այլև կանխարգելում դրանց առաջացումը։ Զեյթունի ձեթի ազդեցությունը ստուգվել է մկների վրա։ Աղիքային հիվանդություններ ունեցող կենդանիները, որոնք պարբերաբար զեյթունի ձեթ են օգտագործել, առողջանալու ավելի շատ շանսեր են ունեցել, ի տարբերություն այն մկների, որոնք ձեթ չեն օգտագործել։ Առողջ մարմնի ամենապարզ գաղտնիքը ամեն օր սոված փորին մեկ ճաշի գդալ ձիթապտղի յուղ խմելն է, սակայն յուղը պետք է որակյալ լինի, ուստի գումարը պետք չխնայել։ Ձիթայուղի օգտակար հատկությունները. Ձիթապտղի յուղը օժտված է լեղամուխ հատկությամբ, ինչը շատ օգտակար է փոր կապության ու թութկի դեպքում։ Պրովանսի բնակիչները ձիթայուղին ավելացնում են խնկենու բնահյութ և ստացված խառնուրդով շփում ձեռքերը, ոտքերը և գոտկատեղը ցավերի ու ձգվածքների ժամանակ։ Ձիթապտղի յուղի մեջ պարունակվող ֆենոլները դանդաղեցնում են ծերացման գործընթացը, դարձնելով մաշկը ավելի հարթ ու նուրբ և պաշտպանելով արևի ճառագայթների վնասակար ազդեցությունից։ Բացի այդ, ձիթայուղը մեկ դդալ կարելի է նաև խառնել ծվի դեղնուցին և ստանալ հիանալի դիմակ դեմքի մաշկի համար։ Միջերկրական ծովի երկրների բնակիչներն այս յուղի և անանուխի խառնուրդը օգտագործում են քունքերին քսելու և գլխացավերը մեղմացնելու համար։ Զեյթունի ձեթ օգտագործելով հաստ աղիքի աշխատանքը կլավանա, կազատվեք փորկապությունից և կմաքրվի հաստ աղին։ Սոված փորին մեկ ճաշի գդալ զեյթունի ձեթը շատ օգտակար է լիարդին, կմաքրվի ձեր լիարդը և աշխատանքը կկարգավորվի, այն օգտակար է նաև սրտին, կկարգավորվի խոլեստերինի մակարդակը արյան մեջ, զեյթունի ձեթը նաև կերիտասարդացնի ձեր օրգանիզմը։ Ներկայացնում ենք մի միջոց, որը ամեն օր օգտագործելու դեպքում արդյունքը ակնհայտ կլինի մեկ ամիս անց։ Առողջական վիճակը կսկսի լավանալ արդեն մեկ շաբաթ անց։ Պետք է ամեն առավոտ սովածփորին խմել 1-2 բուսական յուղ կես լիմոնի հյութով պատրաստված։ Այս միջոցը լավացնում է ստամոքսի, լիարդի աշխատանքը, դուրս է բերում օրգանիզմից թունավոր նյութերը։ Զեյթունի ձեթի օգտակար հատկությունները լիարդի համար ամենալավ լավը համապատասխանում է զեյթունի ձեթը, այն շատ լավ մաքրում է լիարդը, նվազեցնում է խոլեստերինի մակարդակը, մաքրում է անոթները, լավացնում է սրտանոթային համակարգը։ Այն կարելի է փոխարինել նաև արևածաղկի ձեթով, կտավատի ձեթով, եգիպտացորենի ձեթով։ Լիմոնի հյութը լավ է անդրադառնում շնչառական համակարգի և թոքերի վրա, կանխում է մրսածությունը, ամրաստում է իմունային համակարգը։ Այն նաև լուծում է երիկամների քարերը, լավացնում է անոթների աշխատանքը։ Այս խառնուրդը մաքրում է օրգանիզմը ցանկացած թունավորումից հետո, ալկոհոլային թունավորման դեպքում այն ուղղակի հրաշքներ է գործում։ Այս միջոցի օգտագործումից մեկ շաբաթ անց դուք արդեն կնկատեք մազերի, մաշկի, եղունգների լավացում։ Այն կարելի ընդունել և ներքին և արտաքին օգտագործմամբ։ Այս միջոցի ամենօրյա օգտագործումը լավացնում է մարսողական համակարգի աշխատանքը, մաքրում է մաշկը և թարմացնում շնչառությունը։ Ձիթայուղը համարվում է հեղուկ ոսկի, դրա կարևոր նշանակությունը գնահատում էին նաև հին հռոմեացիներն ու հույները։ Այն պարունակում է ճարպաթթուներ, որոնք օժտված են խոլեստերինի մակարդակը կարգավորելու հատկությամբ։ Բացի այդ, ձիթապտղի յուղը շատ արդյունավետ միջոց է օրգանիզմը տոքսիներից մաքրելու համար։ Այս մթերքը խորհուրդ է տրվում ներառել առօրյա սննդակարգի մեջ։ Դրա օգտակար հատկությունները պահպանվում են և այն միշտ պարունակում է վիտամիններ ու հանքանյութեր, որոնք շատ կարևոր են օրգանիզմի համար։
Կիտրոնի և ձիթայուղի համադրությունը հիանալի միջոց է փորկապությունից ազատվելու համար։ Այն ստեղծում է շատ արդյունավետ քսուկ մարսողական լորձի համար, ակտիվացնում է լեղապարկի և լյարդի աշխատանքը։ Բացի այդ, այս խառնուրդը գործում է որպես ուժեղ հակաօքսիդանտ, ազատում է տոքսիներից և բարելավում է մարսողությունը։ Այս երկու յուրահատուկ մթերքի համադրությունն օգնում է կանխել և բուժել բազմաթիվ հիվանդություններ։ Բոլորն էլ գիտեն, որ կիտրոնները շատ օգտակար են առողջության համար։ Դրանք համարվում են ամենաօգտակար պտուղներից մեկը և պարունակում են մեծ քանակությամբ վիտամիններ, հակաօքսիդանտներ ու սննդարար նյութեր։ Կիտրոնները հարուստ են վիտամին C-ով, կալիումով, ֆոսֆորով, B-խմբի վիտամիններով, սպիտակուցներով ու ածխաջրերով։ Բացի այդ, դրանք պարունակում են նաև մեծ քանակությամբ ֆլավոնոիդներ, որոնք նույնպես օժտված են հակաօքսիդանտային հատկություններով, սրտանոթային հիվանդությունները, ձիթապտղի յուղի մեջ պարունակվող մեծ քանակությամբ ճարպաթթուները չափազանց օգտակար են օրգանիզմի համար, քանի որ կարող են հեռացնել վտանգավոր խոլեստերինի ավելցուկները և ակտիվացնել արյան շրջանառությունը, ռևմատիկ խնդիրները։ Այս զարմանահրաշ ըմպելիքը օժտված է նաև հակաբորբոքային հատկություններով և պարբերաբար օգտագործելու դեպքում կօգնի բուժել հոդացավերը։ Այն հարկավոր է խմել առավոտ նախաճաշից առաջ սոված փորի, լեղապարկի խնդիրները։ Այս խառնուրդը նաև օգնում է կանխել կամ դանդարեցնել լեղապարկում քարերի առաջացումը։ Այն կրկին հարկավոր է խմել առավոտյան սոված փորին։ Անդրաժեշտ է խառնել ձիթայուղը, կիտրոնն ու ջուրը և խմել ստացված խառնուրդը նախաճաշից մեկ կամ կես ժամ առաջ։ Այս խառնուրդը կօգնի լվանալ լյարդը, երիկամներն ու լեղապարկը։ Գիտնականներին հաջողվել է ապացուցել, որ ձիթապտղի յուղը օգտակար է ճարպոտ սննդի սիրահարներին, քանի որ այն նվազեցնում է լյարդի ճարպակալման հավանականությունը։ Հետազոտություններից մեկի արդյունքները ցույց են տվել, որ զեյթունի ձետի բաղադրության մեջ հատուկ միացությունների շնորհիվ կարելի է փոխհատուցել յուղոտ սննդի վնասները։ Ձիթապտղի հյուսնի վիճակի է նաև նվազեցնելու սիրտանոթային հիվանդությունների զարգացման հավանականությունը։ Հետազոտությունները ենթադրում են, որ զեյթունի ձեթի օգտակար ազդեցությունը մեծ մասամբ պայմանավորված է նրա բաղադրության մեջ մտնող հիդրոքսիտրիորոզով և պոլիֆենելով, որոնք հայտնի են իրենց հակաօքսիդանտային հատկություններով։ Ձիթապտղի ձեթի օգտակարության մասին մարդիկ իմացել են դեռ դարեր առաջ և վերքի սպիացման համար օգտագործում էին այդ արքայական պտուղներից քամված ձեթը։ Ներկայում էլ այն համարվում է առողջության լավագույն ընկերներից մեկը։ Ձիթապտղի հատիկները և ձեթը պարունակում են A, D, K, C, B և վիտամիններ, սպիտակուցներ և օրգանիզմի համար անհրաժեշտ շատ այլ օգտակար մասնիկներ։ Ձիթապտղի ձեթ խորհուրդ է տրվում օգտագործել հատկապես աղեստամոքսային խնդիրների դեպքում, բայց եթե անգամ խնդիրներ չկան, ապա օգտակար ազդեցությունը մեծ է։ Այն կարելի օգտագործել թե սննդի մեջ, թե որպես դեղորայք, ամեն առավոտ դեռանոթի վիճակում մեկ կամ երկու գդալ խմելով։ Հետազոտություններից պարզ է դարձել, որ օրվա մեջ շատ քիչ քանակությամբ զեյթունի ձեթ խմելը նվազեցնում է օրգանիզմում բջիջային մուտացիաներն ու վնասվածքները, որը ընդունակ են հագեցնելու ուռուցքային հիվանդությունների։ Ձիթապտղի ձեթը նաև կարելի օգտագործել որպես քսուկ մաշկի և մազերի համար մերսումների ժամանակ, և այսպես ձիթապտղի յուղը կարող է փոխարինել կարագին սնունդ պատրաստելիս, իսկ բնույթով հանդիսանում է լավագույն յուղը տապակելու համար։ Ըստ առողջ ծնունդի պայմանի այն կարող է ավելացվել պատրաստման վերջում։ Ձիթապտղի յուղը խառնած բուրավետիշ տարբեր նյութերի հետ, սխտոր, մեխակ, դաղց, կարող է օգտագործվել որպես սոուս աղցանների ձկան կամ մսի հետ։ Այն շատ թեթև է յուրացվում մարսողական համակարգի կողմից։ Դրանից չեն գիրանում, օգնում է ճիշտ զարգացնել նյարդային համակարգը, օգնում է սրտանոթային համակարգին, ձիթապտղի յուղը նշանակում է մարմնի և հոգու առողջություն, մեծ դեր է խաղում մարդու համար հավասարակշռված սննդի աջակցության մեջ, ձիթապտղի յուղը նաև շատ օգտակար է մազերի, դեմքի, մաշկի առողջության համար։
Ձիթապտղի յուղը կարող է օգնել նաև վարիկոզ լայնացման դեպքում։ Առողջությունը պահպանելու լավագույն միջոցը հիվանդությունների վաղ ախտորոշումն է և ցուցումների առկայության դեպքում բուժում ստանալը։ Եթե որևէ խնդիր տևական ժամանակ անհանգստացնում է ձեզ, մի հապաղեք, դիմեք բժշկի, ով կօգնի գնահատել իրավիճակը և համապատասխան քայլեր կձեռնարկի։ Կենսակերպի և այլ գործոնների ազդեցությամբ կարող է զարգանալ երակների վարիկոզ լայնացում հիվանդությունը։ Եթե հիվանդությունն արդեն իսկ ախտորոշվել է, հարկավոր է հետևել բժշկի խորհուրդներին։ Վիճակը թեթևացնելու համար կարող եք որպես լրացուցիչ միջոցներ օգտագործել նաև բնական միջոցներ։ Մի մոռացեք օգտագործելուց առաջ խորհրդակցել բուժող բժշկի հետ։ Երակների վարիկոզ լայնացման դեպքում կարող եք օգտագործել ձիթապտղի յուղը։ Ընդ որում այս միջոցը կարող եք օգտագործել հիվանդության բոլոր աստիճաններում։ Հարկավոր է վնասված հատվածները լվանալ ջրով, մի փոքր տաքացրեք ձիթապտղի յուղը, քսեք այդ հատվածներին։ Ոտքերը հարկավոր է մերսել նուրբ շրջանաձև շարժումներով, որոնք ուղված են ներքևից վերև։ Կրկնեք սա ամեն օր քնելուց առաջ։ Հիշեք, որ առողջությանը չվնասելու համար ցանկացած միջոց օգտագործելուց առաջ հարկավոր է խորհրդակցել բժշկի հետ։ Դե ինչ, իմ սիրելիներ, եղեք առողջ։